Ինչի շուրջ բանավիճ են։ Ամբողջ աշխարհը գիտի, որ Արցախի հանձնողը Նիկոլ Փաշինյանն է։ Ինքն է ասում է դուք եք Իր ասելով չի։ Ես փաստերով եմ խոսում։ Ինքը կարող ասի, ինքը Յուրի Գագարինն է, բայց որ տենց չի։ Ես փաստերով եմ ասում։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Շարլ Միշելի, Էմանուել Մակրոնի, Ռեջեփ Թայիփ Էրդողանի եւ Իլհամ Ալիևի հետ միասին կա նկարը Նիկոլ Փաշինյանը այդ օրը 22 թվականի հոկտեմբերի 6-ին Արցախը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ճանաչել է Ադրբեջանի անքակտելի մաս։ Դրանից հետո դա ասել է եւ Նիկոլ Փաշինյանը, մենք իրանից ենք իմացել։ Դրանից հետո Եվրոպական միության արտաքին հանձնակատար, հա, արտաքին գործերի նախարար փաստացի Ժոզեփ Բորելը հայտարարել է, վիդեոն կա, մենք մեր էջերում տեղադրել ենք, ամբողջ աշխարհը գիտի, Ժոզեփ Բորելն է հայտարարել, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի առաջին ղեկավարն է, ուղղակիորեն Լեռնային Ղարաբաղը ճանաչեց Ադրբեջանի մաս։